շահը միասուրենի համար եմ եկել։ Եկել եմ ասել, որ դեպքի օրեն այնց հետ է եղել։ Այն ժամանակ ես գիտեի, որ ինստիտուտը կարմիր դիպլոմով ես ավարտելու։ Դե որ իմանա, ես քան չէի տանջվի։ Ճիշտ ասած, ինձ մի քիչ դժվար է խոստովանել, բայց ուզում եմ քեզ ասել, որ Ռամ, ես հղի եմ։ Ինչ։ Կարող ա պապան ինչ-որ դեղեր ա նրան տվել, որ մաման վատանա։ Ես ինչ ես խոսում դու։ Ոնց կարող ա պապատ դիտավորյալ վնասակար դեղեր տալ Լաուրային։ Ինչ ցնդաբանություն ա։ Խնդրում եմ ինես, եթե չի եղել, ասա չի եղել, իսկ եթե չգիտես, ասա չգիտեմ։ Չէ։ Ինչը չէ։ Չգիտես թե չի եղել։ Չգիտեմ, ինքա չգիտեմ։ Ու գիտես ինչ, ես ամեն ինձ արդեն միարտարնացնում եմ։ Օրեցուր ավելի եմ փոշմանում, որ քեզ պատմել եմ մորդ մասին։ Ինձ ուրել փոշմանում ես։ Դու շատ լավ էլ գիտեի, որ անցյալիս մասին պատմելուց հետո պիտի սկսեմ փորփրել այն։ Բայց քո երևակայությունը արդեն հասել է չգիտեմ ուր։ Դա երևակայություն չի ինես։ Ես բժիշկների հետ եմ չէ խոսել։ Ի՞նչ բժիշկ։ Ի՞նչ կարևոր է ինես։ Հա փաստորեն այդ հոգեբուժարանի բժիշկներն են, հա, գլուխդ ընդծրել այդ դատարկություններով։ Ինես Մոսկվայից եկած բժիշկա։ Ուզում եմ մամայի հիվանդության պատմությունն իմանալ, որ բուժի նրան։ Բուժի։ Հա, փաստորեն մամայի բուժումը այդքան էլ անհնար բան չի։ Ունալլիվ ռեալ է համարում մամայի բուժումը։ Բայց ով է այդ բժիշկը, հանկարծակի հայտնվելա ու ինչ-որ հույսեր ա տվել քեզ։ Այդ չես մտածել։ Չգիտեմ ինես։ Ինքը Մոսկվայից ա եկել, ինձ համար շատ անսպասելի էր նրա գալը, բայց ահա որ ուրախ եմ, որ եկել ա ու հենց մամային ա ընտրել։ Ընտրել։ Մի րոպե, այսինքն ո՞նց ընտրել։ Խոսալու բան կա։ Խոսանք։ Ու ինչ։ Ներողություն։ Ինչի մասին ենք խոսելու։ Ոստիկան Մանվել Ղազարյանի մասին։ Մանվելի։ Հուսով եմ ինձ մի քանի մանրամասներ կպատմեք նրա մասին։ Ձեզ ինչ է հետաքրքրում կոնկրետ, ինչ եք ուզում իմանալ։ Ավելի ճիշտ ոչ թե Մանվելի, այլ նրա կնոջ մասին։ Ողջ ճշմարտությունը։ Ինես, ի՞նչ է ռող։ Ոչ իմ։ Ասում ես ինքն է մամայիդ ընտրել, հա՞։ Դե մենակ մամա ինչ է, էլի մի քանի հոգու ընտրել ա, որ նրանց բուժման մեթոդները հասկանա։ Գիտես ինչ, դու լավ կանես պարզես մանրամասն, թե ով է այդ բժիշկը։ Ոնց ով ա ինես։ Բժիշկ Մակարյանն ա Մոսկվայից։ Բժիշկ Մակարյանն ա Մոսկվայից, դե ով չի ճանաչում։ Հիվանդանոցի բժիշկները տեղյակ են նրա մասին, ով ա ինչ ա։ Հա ոնց տեղյակ չեն։ Սպասի, ինչ ես ասում։ Միս անգամ իսպիսի բան չաներ, սեղավ։ Հասկացար։ Բայց ես տեղի չի համարեմ, որ դու պիտի սենց արկա էր քարշտաս։ Թող։ Բարի, ես կամ, ես կամ անդում։ Վաղ, մենք կդասավորենք։
Օգնել ես, չէ՞։ Ուզում ես փակեն գնանք տուն։ Լավ, սպասի, հեսա կպակենք, ես քեզ կճանապարհեմ, հա՞։ Ոնց կարիք չկա։ Չհասկացա։ Բա հո ես ու ժամի մենակ չես գնալու։ Չէ, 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 սպասի։ Մի լոբ։ Ես քեզ։ Ես կճանապարհեմ, չգնաս, կամ մի։ Դու անձամբ խոսել ես հիվանդանոցի բժիշկների հետ։ Ճշտել ես ով ա ինքը։ Չէ, չեմ խոսել, բայց ասեցի, չէ՞, հիվանդանոցում եմ նրան հանդիպել, պալատում։ Լավ։ Լսի ինգամ։ Եթե դու ինձ մի քիչ վստահում ես ու հավատում ես, հենց վաղը գնում ես հիվանդանոց ու բժիշկներից մանրամասն հարցուփորձ ես անում, պարզում ես ով ա, ինչա, ինչացու է ու ինչի ա եկել էստեղ։ Եղա՞վ։ Բայց ինչի՞ն ես։ Ինչ է քեզ դուր չեկավ իմ պատմությունից։ Ինգա, հասկացի, ամեն շարլատանի չեն հավատա։ Չգիտեմ ինձ, բայց լավ բժիշկ էր Երևում։ Լսի, Երևանը շատ քիչ է։ Այնքան լավ բան ասեց, մի անգամից հույս տվեց։ Ինձ թվում է այդ մամայի միակ շանսն ունեց։ Այնց հետ էլ կասկածելի է։ Իսկ այս ժամանակ ոչ մի բժիշկ գլուխ չի հանել ու հիմա Մոսկվայից ինչ-որ ինչ Մակարյան, չէ՞, Մակարյանը հայտնվել, որ այսպես հույսեր ա տվել քեզ։ Որ ասեց Մոսկվայից ա։ Մա Մոսկվայից ա ինչ, քեզ թվում ա Մոսկվայի բժիշկները հրաշագործներ են, հա՞։ Մերոնք ավելի լավ մասնագետներ ունեն, ասեմ իմանաս։ Ախր ինես, եթե իրոք լավ մասնագետ ա, եթե իրոք կկարողանա մամային բուժել։ Դե եթե, եթե, եթե վաղը գնում ես ու ճշտում ես, պարզում ես ամեն ինչ, իմանում ես։ Լավ ինես, դե որ ասում ես, կգնանք պարզեն։ Վերջ, պայմանավորվեցինք։ Դե արի, արի գնանք, քեզ տաքսին ես տեսնեմ։ Էլ ավել ինես։ Լսի, գլուխս տարար քո հարցերով, քո նվնվոցներով, այսօր հերիքա, հա, գնացինք, վեր կաց։ Համշալ ես տեսել ես, ինչ լավ նա Հնդկաստանից են բերել։ Բայց ես լավ չի, որ դու սենց ուշ ես տուն գալիս։ Սրանց հետո ժամ 8-ին գործը կավարտես ու կգաս տուն։ Քո գործը լինելու է մինչև ժամ 8։ Ինչի՞։ Դու մեր ստրուկը չես։ Կգաս տուն ու այդ կհանգստանաս։ Լավ։ Չէ։ Լավ, այդ դեպքում ես քեզ վաղը տեղ եմ հրավիրելու։ Դե, չգիտեմ, ինչ որ լավ տեղ։ Կգնանք, մի քիչ կհանգստանանք, ամել դու ես առօրյա հոգսերից մի քիչ կկտրվես, լավ։ Պետք չի։ Չէ, պետքը։ Ընել ոնց ա պետք։ Ահա, վաղը մենք բարոշ ենք, ու կգնանք, պայմանավորվեցինք։